Կոմիտաս, Սողոմոն Գևորգի Սողոմոնյան, Սեպտեմբեր 26, 1869 թվական, Քյոթահիա, հոկտեմբեր 22, 1935 թվական, Փարիզ, դասական երաժշտության հիմնադիր, անգնահատելի է Կոմիտասի գիտական աշխատանքը, նա բացահայտել է ժողովրդական երաժշտության կենսական հիմքերը, մեր հանճարի գրիչը չի սահմանափակվել միայն երաժշտությամբ, նա տասնյակ բանաստեղծությունների հեղինակ է, Կոմիտասը մեր ժողովրդի հպարտությունն է, նրա գործը մեր ազգային անսպառ հարստությունը։ Կոմիտասն ամենաապրողն է բոլոր ապրողներից մեջ, բայց միաժամանակ նա շատ վաղուց է դարձել խորհրդանիշ։ Եվ ահա, նկատի ունենալով այն հայտնի իրավիճակը, որի մեջ է գտնվում աշխարհասփյուռ մեր ժողովուրդը, մենք պարտավոր ենք ասելու նաև, որ հիմա տվյալ իրական ու տիրական հանգամանքներում մայր հայրենիքի շուրջը համախմբվելու, արտասահմաններում հայ համազգային ոգին կենդանի պահելու խնդրում Կոմիտասի գործը վիթխարի է։ Կոմիտասն է այն կամուրջը, որին չի հսկում ոչ մի սահմանապահ, որով անցնելու համար չի պահանջվում ոչ մի վիզա, ոչ մի կողմից և ոչ ոքի կողմից։ Այս է Կոմիտասի առաքելությունն այսօր, բարուր զվարճ։ Աստուածիմ, սիրոյ սերմը զատեցիր, հրոյ ջերմը պատեցիր, հողին շունչդ փչելով, հոգի կյանքդ կաթեցիր, և արևդ լուսին մարմնես մաղեցավ, և իմ հոգին հոգուց հողով շաղեցավ, իմ սրտիկի սերն ու բոցը, սիրոյ խոցը, ամպերի մեջ որպես կայծակ սահեցավ,